Սիրելի հետևորդներ, ողջույն։ Տանը մնացել է մեծ քանակությամբ կտրատված լավաշ եւ ոչ ոք այն չի ուտում, իսկ դուք ափսոսում եք այն դեն գցել։ Ուրեմն եկեք պատրաստենք ամենահամեղ բրդուճները, հենց այդ լավաշով, որոնցից ոչ ոք հաստատ չի հրաժարվի։ Պատրաստելու ենք բրդուճ շաուրմաներ։ Եվ այսպես վերցնում ենք մեկ փոքր գլուխ սող, մաքրում ենք, լվանում եւ կտրատում կիսալուսնաձև։ Լցնում ենք թասի մեջ, ավելացնում 1 թեյի գդալ շաքարավազ, 2 թեյի գդալ 9-10% կացախ եւ եռացրած ջուր։ Ջուրն ավելացնում ենք այնքան, որպեսզի այն ծածկի սոխին։ Լավ խառնում ենք եւ թողնում 10 րոպե, որպեսզի սոխը մարինացվի։ 10 րոպե անց քամում ենք ջուրը եւ սոխն առայժմ դնում մի կողմ։ Վերցնում ենք կաղամբ եւ կտրատում բարակ շերտերով։ Բոլոր բաղադրիչները ես վերցրել եմ աչքաչափով։ Իհարկե ամեն ինչ կախված է նրանից, թե քանի բրդուճ եք պատրաստելու։ Այնուհետև վերցնում ենք հավի կրծքամիս եւ մայնացնում։ Մայնացման համար ես ավելացնում եմ հավի կրծքամսին աղ, աղացած սև պղպեղ, աղացած քաղցր կարմիր պղպեղ եւ սխտորի փոշի, որը կարող եք փոխարինել թարմ սխտորով։ Այս ամենը լավ տարածում ենք մսի կտորների վրա եւ թողնում, որպեսզի միսը մարինացվի։ Եթե ժամանակ ունեք, ապա ցանկալի է միսը մարինացնել 1-2 ժամ։ Մարինացնելուց հետո միսը տապակում ենք ձեթով։ Այնքան, մինչև բոլոր կողմերից միսը պատվի խրթխրթան ոսկեգույն կեղևով։ Պատրաստենք սոուսը։ Թասի մեջ լցնում ենք մոտ 2 ճաշի գդալ մայոնեզ եւ նույնքան տոմատի մածուկ։ Լավ խառնում ենք եւ դնում մի կողմ։ Նախապես մաքրում, լվանում ենք համեմը եւ մանր կտրատում։ Դնում ենք մի կողմ եւ վերցնում լավաշները, որոնք էլ պատճառ են դարձել հենց այս բրդուճների պատրաստման համար։ Արդեն մի փոքր սառած միսը կտրատում ենք ցանկացած մեծությամբ եւ ցանկացած ձևով։ Դնում ենք մի կողմ եւ սկսում ձևավորել բրդուճները։ Վերցնում ենք լավաշի կտորը, նրա վրա կսում սոուս, դնում ենք կաղամբի կտորները, սոխը, մսի կտորները, նորից մի փոքր սոուս և կանաչին։ Լավաշի երկու կողմերը ծալում ենք դեպի ներս և փաթաթում ռուլետի նման։ Ահա այսպես, բրդուճը պատրաստ է։ Նույն կերպ ձևավորում ենք մնացած բոլոր բրդուճները։ Կախված վերցված մթերքների քանակից բրդուճների քանակը միանշանակ կարող է լինել տարբեր։ Իհարկե դա նաև կախված է նրանից, թե ինչ չափի լավաշներ եք վերցրել։ Պատրաստի բրդուճները տապակում ենք միջին կրակով 4 թավայի մեջ։ Քանի որ բաղադրիչները արդեն իսկ պատրաստ են, մնում է միայն տաքացնել բրդուճները։ Բրդուճները տապակում ենք երկու կողմից և մատուցում տաք վիճակում։ Ստացվում են շատ համեղ, այնպես որ անպայման խորհուրդ եմ տալիս փորձել։ Հիմա տեսնենք, թե ինչպիսի տեսք ունեն բրդուճները ներսում։ Համեղ, ախորժելի, ուրավետ բրդուճները պատրաստ են մատուցման։ Սիրելիներս, եթե հավանեցիք տեսանյութը, ապա սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, բաժանորդագրվեք ալիքին և մի մոռացեք գրել մեկնաբանություններ։ Բարի ախորժակ։